Սիրելի ռադիո լսողներ, FM 106 եւ 5 հաճախականությամբ Դարփինյանի ժամն է սկսում իր աշխատանքը։ Առաջին խոսափողի մոտ պրոֆեսոր Արմեն Դարփինյանն է, երկրորդ խոսափողի մոտ Դավիթ Խումարյանն է։ Հիշեցնեմ, որ դուք կարող եք նաեւ դիտել մեզ, եթե հիմա չեք դիտում, այլ լսում եք Արմեն Դարփինյանի YouTube-յան օգտահաշվում լրատվական ռադիոյի գործարար ալիքի տարբեր օգտահաշիվներում, տարբեր սոցիալական հարթակներում։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, սիրելի ռադիո լսողներ եւ YouTube դիտողներ, ուրախ եմ ողջունելու բոլորիդ։ Վերջին իրադարձություններից հետո վարչապետը հարցազրույց տվեց հանրային հեռուստաընկերությանը, ինչը ամեն դեպքում լավ է, այնտեղ շուտ հաշվետվողականության տպավորություն է ուզում ստեղծի իշխանությունը, բայց իմ տպավորությամբ, պարոն Դարփինյան, մեր բարձր իշխանությունը այնքան էլ չի ընկալում խաղաղություն բարի իմաստը եւ ընդհանուր առմամբ խաղաղության հնարավորությունը մեր ռեգիոնում եւ ամենակարևորը նախապայմանները խաղաղության մեր տարածաշրջանում։ Այսինքն խաղաղությունը ուղղակի չի լինում, դու չես կարա ոչինչ չանես եւ տեղի ունենա խաղաղություն քեզ համար։ Այո, բայց իմ կարծիքով հակառակն է իրավիճակը։ Մենք պատրաստ ենք ամեն ինչ անելու եւ այնուամենայնիվ խաղաղությունը իմ կարծիքով դեռևս հեռու է։ Ընդհանրապես հասկանալու համար արդյոք այն հնարավոր է թե ոչ, պիտի հասկանանք ովքեր են շահագրգիռ կողմերը եւ արդյոք հիմնական խաղացողները դրանում շահագրգռված են, ինտերեսանտներ կան թե ոչ այդ խաղաղության մեջ։ Եթե մենք նայում ենք դա եւ փորձում ենք իսկապես լրջորեն վերլուծել, մենք սկսում ենք հասկանալ, որ միակ շահագրգիռ կողմը ըստ որում անվերապահորեն շահագրգիռ կողմը կարծես թե մենք ենք, Հայաստանն է, եւ դա թույլ է տալիս մնացած բոլոր կողմերին մեզ շահագործել եւ նոր ու նոր բազմաթիվ պայմաններ կամ նախապայմաններ առաջադրել։ Եւ եթե առանձին վերլուծենք, տեսեք, Ադրբեջանը իմ կարծիքով, եթե անգամ շահագրգիռ է, ապա շատ հեռու կոնտեքստում, որովհետև նա դեռ հասանելիքներ ունի, նա դեռ ստանալիքներ ունի, եւ Ադրբեջանի իրավիճակը իմ կարծիքով հիմա եւ միջազգային կոնտեքստում վերցրած բավական բարվոք է։ Նրանք շտապելու տեղ չունեն, նրանք բոլոր իմաստներով ամեն տեղ առիթը բաց չեն թողնում մեզ մեղադրելու, նորանոր մեղադրանքներ առաջ քաշելու, մեր նկատմամբ նորանոր թեզեր առաջ քաշելու, եւ այդ թեզերը նրանք բազմանում են, նրանք չեն ավարտվում, եւ սա շատ շահեկան վիճակ է Ադրբեջանի համար։ Ես չեմ տեսնում, որ կա համաշխարհային գոնե մեկ խաղացող, որը կարողանա կանգնեցնել։ Հակառակը, ես տեսնում, որ Ադրբեջանի ներկայացրած արգումենտները ավելի ու ավելի են սկսում հասանելի եւ հասկանալի դառնալ եւ ընթերնելի դառնալ եւ ընդունելի դառնալ միջազգային հանրություն կոչվածի համար։ Այսինքն Ադրբեջանը ես չի համարի այսօր խիստ շահագրգիռ կողմ խաղաղության պայմանագիրը կնքելու համար։ Նույնը կարող եմ ասել Թուրքիայի մասին։ Թուրքիայի եւ Ադրբեջանի միասնական շահն է ունենալ այսպես կոչված այդ Զանգեզուրի միջանցքը կամ Զանգեզուրի ճանապարհը ընդամենը, եւ իհարկե Թուրքիայի նաեւ առանձին խնդիրն է միջին միջանցք կոչվող արևմտյան ծրագրի մաս լինելը, ըստ որում որոշիչ մասերից մեկը լինելը։ Հիմա ինչ վերաբերում է այդ միջանցքին, ապա պիտի ասեմ, որ թրքալեզու երկրները Թուրքիայի գլխավորությամբ շատ մեծ շահագրգռվածություն են ցուցաբերում այդտեղ։ Վերջերս տեղի ունեցավ Կասիմ Ժոմարտ Ջեյով, այս ուզում եմ նաև պարբերականներին այդ մարդու անունը չաղավաղել, Ժոմարտ, որովհետև տեղական պարբերականները ռուսերենից են տարբերանում։ Դե պիտի թարգմանեն թուրքերենից, ոչ թե ռուսերենից, որովհետև բնօրինակը թուրքերեն է, ավելին Ժոմարտ բառը մենք էլ ենք օգտագործում, որպես իմիջալոց, հենց պարոն Տոկայևին ես ականատես եմ եղել, հենց իրեն ընկերական շրջապատում հենց Ժոմարտ են դիմում, առանց Կասիմի, դա, բայց ընդհանուր առմամբ իհարկե դա լավ բարվոք հնչեղություն ունեցող առատաձեռն, առատասիրտ մարդու անուն է։ Թուրքերեն էլ նույնը նշանակում։ Այո, Ժոմարտ, այո, մենք վերցրել ենք այդ բառը թուրքերենից։ Հիմա Ժոմարտ Տոկայևը եղավ եվրոպական իր այցելության մեջ, այցելել Սերբիան եւ Հունգարիան, եվ երկու երկրներում էլ հիմնական խնդիրը դա միջին միջանցքում Ղազախստանի, այսպես ասած, դերակատարումը ֆիքսելն է, Ղազախստան-Եվրոպա կապը ապահովելն է, իհարկե Կասպիսցով
Ադրբեջան, Վրաստան, Սևծով, Թուրքիա եւ առաջ։ Այսինքն իրենց շահագրգռվածությունը այստեղ հասկանալի է, Թուրքիան ընդամենը դրանում է շահագրգռված, բայց առանձնապես չէի ասի, որ ասենք եթե բացվում է այդ միջանցքը եւ եթե կա արդեն Բաքու ախալկալակի Թբիլիսի ուրեմն եւ Ղարս ճանապարհը, եթե կա, ասենք առանձնապես հետաքրքրություն չունեն Գյումրի Ղարսը բացելու մեջ, հասկանում եք։ Հիմա արևմտյան երկրները շահագրգիր են իհարկե նույնպես միջին միջանցքի գործադրման մեջ, մի պայմանով, որ Ռուսաստանը դուրս շպրտվի, այսպես ասած, այս ռեգիոնից, հա, նրանց, այսինքն նրանք կուզենային, որպես տեղի ունենար խաղաղությունը, մի պայմանով, որ Ռուսաստանը խաղացող չլիներ այս ռեգիոնում։ Ռուսաստանի համար հակառակը, Ռուսաստանին հարկավոր է, որ իրենք որոշիչ դերակատարում ունենան այս տարածաշրջանում։ Կարծես թե դա արդեն հաջողվել է Ադրբեջանի դեպքում, նրանք պատրաստ չեն նաև հրաժարվել Հայաստանի նկատմամբ իրենց գերիշխող դերակատարումից, և ուրեմն շատ դժվար կլինի այստեղ հասնել կոնսենսուսի, այսինքն մենք տեսնում ենք, որ բոլոր կողմերը, ովքեր ներգրավված են այս ամեն ինչի մեջ, առանձնապես շահագրգիր չեն կամ կան այնպիսի նախապայմաններ, որոնք ընդհանրապես կատարելու չեն, հնարավոր չի կատարել այդ նախապայմանները, և ուրեմն խաղաղությունը շատ հեռու է ցավոք սրտի, իսկ մենք խաղաղության ենք պատրաստ առանց որևէ պայմանի, նախապայմանի, առանց որևէ, այսինքն պատրաստ ենք ամեն քայլի։ Պարոն Դարբինյան, թույլ բանակ ունեցող պետությունները խաղաղություն ունենում են։ Այո, իհարկե, բայց նման տարածաշրջաններում, այսինքն կարա, չգիտեմ, ասենք Պակիստանի եւ Հնդկաստանի միջև լինի խաղաղություն, եթե իրանք զինված չլինեն։ Չէ, պիտի անպայման ինչ-որ ենթակայական հարաբերություններ ստեղծվեն, այսինքն ինչ-որ մի ավելի հզոր ուժ պիտի ապահովի իր շահերի, իր շահերով դրդված պիտի ապահովի իր շահերը եւ անվտանգությունը անպատասխան երկրի, իհարկե, բայց հիմա մենք, մեզ ինչու է հարկավոր խաղաղությունը հիմա եւ ինչու է հենց հիմա հարկավոր, ինչու ենք մենք դրան պատրաստ առանց վերապահումների եւ առանց նախապայմանների, որովհետեւ մեզ անհրաժեշտ է ժամանակ, որպեսզի մենք կարողանանք այնուամենայնիվ զորանալ, բանակը զորացնել, զենք կարողանանք։ Իմ տպավորությամբ գործող իշխանությունը չի հասկանում, թե մեզ ինչի համար է պետք խաղաղությունը, այսինքն բոլոր այն զիջումները, որին որ Հայաստանի Հանրապետությունը գնացել է առաջին տպավորությամբ ժամանակ ձգելու համար, ոչինչով չի ավարտվել, նկատի ունեմ խաղաղությունը պետք, որ մենք ուժեղանանք, արդյոք ոնց որ իշխանությունն էլ է այդ ուզում, կա այդ ընկալում, թե չէ։ Կա նաև ուրիշ գործոն, որը որ նույնպես շատ կարևոր է, դա հոգեբանության ոլորտում է այդ գործոնը։ Տես, մենք, ես վերջերս կարդում եմ, ռուսաստանյան լավագույն մտածողներից մեկը, լավ բարեկամն է, Ալեքսանդր Աուզանը, հա, որը վերջերս իր հրապարակումներից մեկում շատ կարևոր հոգեբանական ֆակտորի նկատմամբ մեր ուշադրությունը սևեռեց, դա ապագայի նկատմամբ վախն է, անորոշության նկատմամբ վախը, որը բնորոշ է ըստ Աուզանի այնպիսի երկրները, ինչպիսիք են Ռուսաստանը և Ֆրանսիան, ինչպես դա տարակուսելի չհնչի, ինչու, որովհետև դա երկրներ են, որոնք առավելագույն քանակով հեղափոխություններ, հեղաշրջումներ, տարբեր տեսակի կատաստրոֆաներ են տեսել և Բավարարը Բավարար է, այսպես ասած արդեն, հա, եւ ժողովրդի բաժակը լցված է, նրանք հանգստություն են ուզում, հանգիստ խաղաղ ապրելու կյանք են ուզում։ Ես կարծում եմ, որ մենք եւս այդ երկրների, այդ քաղաքակրթությունների շարքում ենք, մենք եւս տեսել ենք բազմաթիվ անգամներ, ուրեմն, ողբերգություններ, տարբեր տեսակի հեղաշրջումներ, հեղափոխություններ, դավաճանություններ եւ այլն, եւ մենք չենք ուզում այլևս տեսնենք, մենք ուզում ենք խաղաղություն, ինչու ենք մենք ուզում խաղաղություն, որովհետեւ հոգնել ենք արդեն այդ պատերազմներից եւ անորոշություններից, վախը կա, հոգեբանական վախ կա ապագայի նկատմամբ, եւ ես կարծում եմ, որ իշխանությունները այդ ձեր ասած ուրեմն վարքագծով կամ մոտեցումներով արձագանքում են այդ վախին, որը գոյություն ունի հասարակության մեջ, նրանք, այսինքն ոչ թե իրենք են միայն վախենում, նրանք արտացոլում են հասարակության, հանրության վախը ապագայի եւ անորոշության նկատմամբ, իմ կարծիքով այս փաստարկը եւ հասկանալով, պարոն Դարբինյան, ոնց եք կարծում, այսինքն ձեր նկարագրած իրավիճակը, այդ ընկալումը կա իշխանության մոտ, ну ավելի կոպիտ ձևակերպենք, մանդատ ստանալու ակնկալիքով, թե որպես ժողովրդի մի մաս։ Ես կարծում եմ, որ խաղաղության պարագայում իշխանությունները համարում են, որ այդ մանդատը ստացել են վերջին ընտրություններում 21 թվականի, իրենք այդպես են համարում,
այլ բան է, որ մենք ունենք բազմաթիվ այլ խնդիրներ, որտեղ նույնպես մանդատներ են հարկավոր, եւ մենք հիմա անդրադառնանք այդ խնդիրներին, տեսեք, որպեսզի դժվարացնեն այս խաղաղության գործընթացը, ադրբեջանցիները ներկայացնում են այնպիսի մի բույր, այսպես ասած, նախապայմաններ, որոնք մեր այսօրվա իրավիճակում իրականանալի չեն ուղղակի, հա, թվարկենք դրանք եւ փորձենք հասկանալ ինչ են ուզում եւ ինչպիսի ստատուս ունի այսօր այդ նախապայմանի կատարման հնարավորությունը։ Համադրության փոփոխություն, պիտի ասեմ, որ մեծ հաշվով եւ իշխանություններն են դրան արձագանքել եւ հասարակությունն էլ կարծես մերվել է այն մտքի հետ, որ նոր համանահդրություն է լինելու 27 թվականին, եւ այդ համանահդրության մեջ, նախաբանի մեջ հանվելու է անկախության հռչակագրի մասին այդ հիշատակումը։ Կարծես թե դրական պոզիտիվ մոտեցումը Հայաստանի կողմից կա, բայց դա Ադրբեջանին չի բավարարում, նաեւ մեր համանահդրական դատարանի կողմից ընդունված բացարձակ իրենց, այսպես ասած, մտավախությունները փարատող որոշումը նույնպես չի բավարարում, հա, բայց ինչ են ուզում, նրանք ուզում են այսօր ուրեմն անմիջապես համանահդրության փոփոխություն, որը, գիտեք, ճնշման տակ համանահդրության փոփոխությունը արդեն նշանակում է զրկվել սուվերենությունից, հա, այսինքն իմ կարծիքով սա, չնայած որ մեր իշխանությունները կարծես թե դրան արձագանքել են, ասեմ ավելին, ես նայեցի ադրբեջանական ոչ միայն մամուլը, նաև որոշակի լրատվամիջոցներ փորձեցի ուսումնասիրել, նրանք բացահայտ ասում են հետևյալը, հայկական կողմը անգամ առաջարկել է, որ այդ խաղաղության պայմանագրի մեջ լինի դրույթ, ըստ որի խաղաղության պայմանագիրը ուժի մեջ կմտնի միայն Հայաստանի Հանրապետությունում համանդրական փոփոխություններից հետո, և անգամ այդ առաջարկությանը, որը բացարձակ պոզիտիվ առաջարկություն է, Ադրբեջանը չի համաձայնվել, հասկանում եք, անգամ դա են նրանք ֆիքսում, հիմա, այսինքն առաջին պայմանը կատարվող չի, ամենայն դեպս կարճ ժամանակահատվածում դա հնարավոր չէ կատարել, և դա բոլորն են հասկանում։ Երկրորդը, դատական միջազգային դատարաններում գտնվող հայցերի յետկանչում, ըստ որում երկուստեք, եւ Հայաստանը յետկանչի բոլոր իր հայցերը դատարանը, այդ թվում նաեւ, ասենք, մարդկության դեմ գործած հանցագործությունների մասով, տարբեր տեսակի գենոցիդալ գործողությունների մասով, էթնիկ զտումների մասով, ամեն ինչի մասով, բայց նաեւ Ադրբեջանը ունի ակնդեմ, այսպես ասած, հայցեր, երկուստեք հայցերից հրաժարվելու մասին դրույթ և պահանջ կա, ես ենթադրում եմ ու կարծում եմ, և Փաշինյանի վերջին հարցազրույցից ես հասկացա նաև, որ այս հարցում ևս կա համաձայնություն, այսինքն մենք կարծես թե արտահայտել ենք մեր պատրաստակամությունը այդ հայցերը յետկանչելու մասին, օքեյ, համարենք, որ դա նույնպես, այսպես ասած, համաձայնեցված է։ Երրորդը, դիտորդների մասին խնդիրը, ես կարծում եմ, որ Հայաստանի առաջարկությունը այդտեղ նույնպես բավական ողջամիտ է, բայց որը նույնպես չի ընդունվել կամ չի ընդունվելու Ադրբեջանի կողմից, Հայաստանը առաջարկել է դիտորդներին յետքաշել այն հատվածում, որոնք որ արդեն այն հատվածում արդեն սահմանազատված են, և մենք ունենք արդեն ֆիքսված սահմաններ, որոնց սա նույնպես իմ կարծիքով այս պահի դրությամբ համաձայնեցման ենթակա է, և դժվար է ենթադրել, որ կհամաձայնեցվի։ Կա մի շատ վտանգավոր կետ, ամենավտանգավոր կետը իմ կարծիքով Ադրբեջանի պահանջների մեջ, որի մասին մենք քիչ ենք խոսում հայաստանյան միջավայրում, որի մասին մենք պարտադիր պիտի խոսենք, և որի վերաբերյալ մենք պիտի հասնենք ինչ-որ մի համընդհանուր լուծման։ Խոսքը գնում է Մինսկի խմբի լուծարման մասին, Ադրբեջանի պահանջի մասին, հա, ուրեմն Մինսկի խմբի լուծարումը մենք պիտի հասկանանք հետևյալը, եթե մենք գնում ենք Մինսկի խմբի լուծարմանը, այսինքն մենք հենց նույն պահին և նույն քայլով լուծարում ենք նաև Արցախահայության ինքնորոշման իրավունքի մասին որևէ հետագա առնչություններ, որովհետև Մինսկի խմբի գոյությունը միակ երաշխիքն է, միակ կետն է, որի վրա մենք կարող ենք երբևիցե հիմնել, որպեսզի վերհիշենք և նորից յետգանք ինքնորոշման իրավունքին։ Եթե մենք զրկվում ենք այդ ինքնորոշման իրավունքից Արցախի ժողովրդի մասով, ապա իսկապես կայանում է նույնականացում, ուրեմն Հայաստանից դուրս բերված ադրբեջանցիների
եւ Ղարաբաղցի հայերի միջև նույնականացում է տեղի ունենում, այսինքն նույն հարթակի վրա է սկսվում դիտարկել, ըստ որում մենք հայտնվում ենք շատ ավելի վատ պայմաններում, որովհետև Ադրբեջանը հայտարարում է, որ ինքը պատրաստ է ընդունել ուրեմն հայերին, որոնք կընդունեն Ադրբեջանի քաղաքացիությունը, եւ իրենք պետական համակարգը, հասարակական համակարգը այնպիսին է, որ նրանք անմիջապես կկլանեն այդ հայերին և կդարձնեն իսկապես ադրբեջանցիներ, ադրբեջանը հպատակ քաղաքացիներ։ Մենք Հայաստանը այդ հպատակեցնելու ուժը և կարողությունը չունենք, ցանկությունն էլ չունենք, որովհետև կարողությունը չունենք, Դավիթ ջան, այսինքն մենք երբևիցե չենք հայտարարել և մենք պատրաստ չենք հայտարարելու, որ մենք պատրաստ ենք ընդունելու 300,000 կամ 400,000 ադրբեջանցիներ մեր տարածքում, որոնք կընդունեն Հայաստանի Հանրապետության քաղաքացիությունը, իսկ իրենք ասում են մենք պատրաստ ենք, այո, մենք գալիս ենք, մենք քաղաքացիություն կընդունենք, հողերը ձերն են, տարածքը ձերն է, բայց մենք պատրաստ ենք գանք և վերաբնակեցվենք, մենք ի տարբերություն իրենց նման բան չենք ասում, հա, դա նշանակում է, որ նրանց ուժը և կարողությունը մեզ կլանելու շատ ավելի մեծ է, քան մեր կարողությունը, մեր կարողությունը, որը չկա, հասկանում եք, այս իմաստով իհարկե Մինսկի խմբի լուծարման համաձայնվելը կնշանակի, որ մենք մեկ և ընդմիշտ փակում ենք ինքնորոշման խնդիրը, մեկ և ընդմիշտ ուրեմն փակում ենք նաև մեր արցախցիների ետ վերադարձի խնդիրը, և ամենավտանգավորը, մենք բացում ենք նոր խնդիր, մենք չենք կարողանալու աշխարհին բացատրել, թե ինչու ենք հակառակվում ադրբեջանցիների վերաբնակեցմանը, որոնք պատրաստ են ընդունել Հայաստանի Հանրապետության քաղաքացիությունը, հասկանում եք, կողքից էլ կան, ասենք, կարող փայլանները, որոնք ասում են, երազում ենք, որ ադրբեջանցիները լողտան Սևանա լճում, իսկ ինքն էլ, ասենք, Բաքվում, ուրեմն շրջագայի, հասկանում եք, այսինքն մենք բացում ենք մի սարսափելի վտանգավոր դռներ, մինչ այն պահը, երբ մենք դրան հակառակվելու ուժը, կարողությունը և պետական ուրեմն ամուր վիճակը չունենք, մենք չենք կարող ուղղակի հրաժարվել Մինսկի խմբի գոյությունից, և սա նշանակում է, որ խաղաղության պայմանագիրը չի կարող կնքվել, կամ եթե կնքվեց այդ պայմաններով, ուրեմն մենք պիտի պատրաստ լինենք ադրբեջանցիների ներթափանցմանը մեր օղեր, մենք դրանք, նու դրա համապատասխան հետևանքներով, այո, դրանից փոխող հետևանքներով, համապատասխան հետևանքներով, այս էստեղ առաջանում է մի ուրիշ շատ ավելի գլոբալ հարց, ընդհանրապես աշխարհում այսօրվա վերադասավորվող աշխարհում, ամբողջապես վերադասավորվող աշխարհում, որն է մեր դեղերը և ընդհանրապես ինչ ենք, ինչպես ենք մենք նայում, այսենք ինչ, ով ենք մենք, և ես կարդացի Ջոն Բոլտոնի ուրեմն վերջին այցը Շվեյցարիա, որտեղ ինքը շվեցարացիներին արդեն հորդորում էր, ասում էր, դուք չեք կարող նեյտրալ մնաք, նեյտրալիտետը արդեն գոյացող աշխարհում, նոր աշխարհում, վերադասավորումների պայմաններում նեյտրալիտետը այլևս արդեն չի կարող գործածվել, այսինքն նա արդեն ապագա չունի։ 51 է միտքը, պարոն Դարպինյան, շվեցարացիները առաջին համաշխարհային, երկրորդ համաշխարհային ժամանակ կարողացել են, արդյոք այդ վիճակն է, որ մենք ավելի թեժ ենք, քան համաշխարհայիններում։ Շատ լուրջ քննարկումներ կան հիմա նույն Շվեյցարիայում, և Բոլտոնի առաջարկությունը Շվեյցարիայի ՆԱՏՕ-ին անդամակցելու բավական լուրջ քննարկումների մեջ է հիմա, բայց մենք նաև պիտի հասկանանք մեր, այսպես ասած, դասավորվածությունը այս աշխարհում։ Ես գիտեք, Սամուել Հանտինգտոնը, որը որ քաղաքակրթությունների հակամարտության մասին էր գրում, շատ ճիշտ բաժանում իրականացրեց, 18-19 դարերում, ասում էր, հակամարտությունները կայսրությունների միջև են, 20-րդ դարում հակամարտությունը տեղափոխվեց սիստեմաների միջև, հա, սոցիալիստական, կապիտալիստական, Վարշավյան և ՆԱՏՕ և այլ սիստեմներն էին հակառակվում, հիմա կարծես իսկապես մենք արդեն ներխուժել ենք քաղաքակրթությունների այս հակամարտության դարաշրջան, որտեղ տեսեք ինչ է կատարվում Ուկրաինայում, արևմտյան քրիստոնեությունը արևելյան քրիստոնեության դեմ է դուրս եկել, հասկանում եք, այստեղ արդեն ցիվիլիզացիոն պայքար է անգամ քրիստոնեության մեջ, չեմ ասում, որ աշխարհում բազմաթիվ են
այն կետերը, որտեղ մենք տեսնում ենք մահմեդական աշխարհի եւ արևմտյան քրիստոնեության միջև բախումները։ Եվ մենք տեսնում ենք, որ օրինակ արևելյան քրիստոնեությունը շատ ավելի մոտ է մահմեդական աշխարհին, քան արևմտյան քրիստոնեությունը։ Հիմա մենք որտեղ ենք։ Ես պիտի ասեմ, որ մեզ համար խիստ անհրաժեշտ է այսօր վեր գտնել մեր քրիստոնեությունը որպես հիմնական արժեք։ Եթե մենք արևմուտքի հետ վերջին տարիների ժամանակահատվածում, երբ դեմոկրատներն էին Միացյալ Նահանգներում իշխանության գլուխ, եթե մենք ուղղորդվում ենք ժողովրդավարությամբ որպես մեր հիմնական, այսպես ասած, այցեքարտ, հիմնական խաղաքարտ, անգամ ոչ միայն այցեքարտ, ես կարծում եմ, որ մենք պիտի շատ նուրբ կերպով անցում կատարենք ժողովրդավարությունից դեպի քրիստոնեություն, որպես մեր հիմնական այցեքարտ, որովհետև նախագահ Թրամփը բացարձակ պատահական չէ, որ նա զանգահարեց Արամ առաջին կաթողիկոսին, բացարձակ պատահական չէ նրա պահպանողական, այսպես ասած, փիլիսոփայական մոտեցումները աշխարհին, և ես կարծում եմ, որ մեզ համար շատ շահեկան կլինի այսօր դիրքավորվել որպես քրիստոնյա արևելքի հասարակություն, քաղաքակրթություն, երկիր և պետություն, նամանավանդ որ այդպիսինն էլ կանք, դե պիտի վեր գտնենք, պիտի վեր գտնենք, շատ դժվար է դա անել, բայց ցավոք սրտի, գիտեք, ես ժամանակ կար, երբ ես կասկացում էի Հանտինգտոնի այս ուրեմն թեզի վրա, թեզին, հա, շատ էի կասկացում, անգամ վիճարկում էի իմ հրապարակային ելույթներում, եւս ասել եմ, որ կարծես թե դա տեղի չի ունենում, բայց փաստը մնում է փաստ, մենք այսօր ապրում ենք մի աշխարհում, որտեղ ցիվիլիզացիոն հակամարտություններ ենք մենք տեսնում, եւ անգամ քրիստոնեության մեջ, ինչպես բացատրեցի, բայց մենք պարտավոր ենք վեր գտնել մեր քրիստոնեական էությունը և փորձել դիրքավորվել աշխարհում հենց այդ արժեքով։ Ես կարծում եմ, որ մեր արտաքին քաղաքականությունում կարևորագույն դեր պիտի խաղա հենց դա։ Հիմա գանք դատական իշխանության մասին, նույնպես թեզեր կան, հա, ինչ պիտի ասեի ես սրա հետ կապված, նաև ուրեմն այդ պահանջների հետ կապված, տեսեք, պաստորեն այդ պահանջները կամ նախապայմանները առաջ քաշելով, յուրաքանչյուր այդ պայմաններից համաժողովրդական հանրաքվեի թեմա է, յուրաքանչյուրը, ինչ որ մենք ասացինք հիմա, հա, Ադրբեջանի թե ուրեմն ներկայացրած, թե սահմանադրական փոփոխությունները, թե այդ դատական հայցերի հետ բերելը, թե վերադ ադրբեջանցիների մուտքը, ադրբեջանցիների մուտքը, թե Մինսկի խմբի լուծարումը, սրանք բոլորը հանրաքվեի խնդիրներ են։ Բնական է, որ մենք չենք գնալու բոլոր հանրաքվեներին, բայց կներեք, վստահ եմ, որ հարցազրույցը նայել ենք, բայց վարչապետը կարծում է, որ արագաչափերի հարցն է հանրաքվեի թեմա, այսինքն ես այսինքն տեսեք, էլի պարոն Դարփինյան, սիրելի ռադիո լսողներ, այսինքն մենք տենց գալիս ենք ամեն երկու շաբթի ձեզ համար հաղորդում ենք ձայնագրում, դուք իրան երեք շաբթի լսում եք կամ դիտում եք, ինչ-որ տենց վեհ բարձր բաներից ենք խոսում, հետո այս մարդը հանրային հեռուստատեսությանը հարցազրույց է տալի, ասում է արագաչափերի մասով մենք պետք է հանրաքվե անցկացնենք։ Ուրեմն կանդրադառնամ դրան եւս, բայց ինչ եմ ուզում ասել, այսինքն կան լրջագույն հարցեր, որոնց լուծման համար իմ կարծիքով հիմա Ալիևը ուղղակի դրդում է մեր իշխանությանը արտահերտ ընտրությունների գնալ, նա դրդում է գնալ արտահերտ ընտրությունների, և ես նույնպես երևի թե կհորդորեի գնալ այդ ընտրությունների և նախընտրական ծրագրում այս բոլոր կետերը հիշատակել, որովհետև այսօր իշխանությունը առավել քան երբևէ, առավել քան հետագայում շունչ շանսեր ունի վերընտրվելու, և ուղղակի արդար կլինի, երբ այս բոլոր պահանջները, այս բոլոր հարցերը նախընտրական ծրագրում կզետեղվեն, ուրեմն իշխանությունը կստանա այդ քվեն, այսպես ասած, և վստահությունը գնալու այս ճանապարհով, հասկանում եք, այլապես այս ճանապարհով գնալը հղի է շատ ու շատ մեծ ներքին ուրեմն վայրի վերումների, և մեծագույն խնդիրներ ենք մենք ստանալու մեր հասարակության, մեր պետության ներսում, իմ կարծիքով։ Ես կհորդորեի իշխանություններին, քանի դեռ Ալիևը դրա մասին չի ասել, այսինքն չստացվի, որ հետագայում մենք նորից գնում ենք արտահերտ ընտրությունների Ալիևի պահանջով, ես կարծում եմ, որ դրա արդեն
դրա ժամանակը եկել է արդեն բարս բացահայտացելու, որ մենք ունենք խնդիրներ լուծելու, եւ այդ խնդիրների լուծման համար մենք գնում ենք արտահայտ ընտրությունների, որպեսզի ստանանք ժողովրդի վստահությունը, քվեն եւ գնանք այս ճանապարհով, կամ չստանանք, չգնանք, կամ որն է ալտերնատիվը, ալտերնատիվը չկա, հասկանում եք։ Ես համաձայն եմ մեր այն 1-2 լուրջ մարդ կա երկրում, որոնք որ ասում են, որ չկա երկրում խաղաղության ալտերնատիվ ճանապարհ, ինչ որ մի ուժ, փիլիսոփայություն, գաղափարախոսություն, քաղաքական տեսություն, որը որ առաջարկի այլ ընտրանք այս խաղաղության այն վիճակում, որտեղ մենք գտնվում ենք, հասա մեր լավ կյանքից չէ, սա մեր շատ վատ կյանքից է, շատ վատ իրավիճակից է, որ մենք ստիպված ենք նման բաների մասին խոսելուց։ Այնպես որ իմ կարծիքով, որպեսզի չառաջանան ներքին պրոբլեմներ, մենք ուղղակի այսօր դրդված ենք եւ ստիպված ենք եւ պետք է գնանք արտահերթ ընտրությունների, որպեսզի իշխանությունը կարողանա, եթե նա ներկայացնելու է այս թեզերը, պետք է ներկայացնի եւ ստանա համաժողովրդական աջակցություն, իսկ այսօր առավել քան հետագայում իշխանությունը նման հնարավորություն ունի անցկացնելու եւ ընտրությունները հաղթելուց հետո նոր գնալու այն ճանապարհով, որ այսօր ներկայացվում է, այսպես կիսալեգալ կամ կիսաբաց լուսամուտների միջոցով։ Ես կարծում եմ, որ այստեղ պետք է պարս հստակ առաջ քաշել այդ թեզերը, գնալ ընտրությունների, ստանալ վստահություն եւ գնալ առաջ, իմ կարծիքով սա է։ Հիմա ինչ վերաբերում է, հա, խնդրեմ, փորձը ցույց է տալիս ավոք սրտի, էլի, որ ընտրությունների գնալուց իշխանությունը խոսում է Շուշիի եւ Հադրութի դեօկուպացիայից, այսինքն գրում է պաշտոնապես նախընտրական ծրագրի մեջ, ստանում է ժողովրդի քվեն, ընտրություններից 2 ամիս հետո գալի ասում է Ժողովուրդ ջան, պետք է ոնց որ մի քիչ սանդղակը իջացնենք, եվրոպացի գործընկերները չեն հասկանում մեզ։ Ձեր կոչը իհարկե արդարության մասին, այսինքն իրենք պետք է իրենց արդար պահեն եւ դրա մասին բարձրաձայն ասեն, որ իրավիճակը այսպիսին է։ Իմ տպավորությամբ իրանք հակառակն են անելու, իրանք տենց ինչ որ մի ձևով հայտնվելու են նորից աթորներին եւ ասելու են, դե բա ինչ անենք, դե սենց ստացվեց։ Չեմ կարծում, Դավիթ, չեմ կարծում, հենց արտահերթ ընտրությունները կոչված են դինելու, ֆիքսելու խաղաղության նախապայմանների, ուրեմն լրջությունը, եւ դրանց վերաբերալ քվեստ ստանալու համար է, եթե մենք գնում ենք, իսկ մենք պիտի գնանք, իմ կարծիքով պիտի գնանք, եւ իշխանության համար ամենաշահական պահը արտահերթ ընտրությունների հիմա է։ Հիմա է, առաջիկայում է, որովհետեւ մենք ենք ավելի շատ շահագրգռված խաղաղության մեջ, քան որևէ մեկը այստեղ, բայց մի պայմանով իհարկե մենք պիտի որևէ իրավիճակում Մինսկի խմբից չհրաժարվենք, որևէ, որովհետեւ դա ամենավտանգավոր կետն է, մնացած բոլոր կետերը ըստ էության նախապայմաններ են, եւ մենք ստիպված ենք լինելու կատարել, ավելի լավ է ավելի շուտ կատարենք, քան ուշ, ավելի լավ է կատարենք մեր սեփական կամքով, քան Ադրբեջանի պրեսինգի տակ, եւ ամենակարճ ճանապարհը դա ընտրություններն են, եւ ընտրություններում պարզ շիտակ այս ամենը չպետք է ներկայացնի։ Մի հարց էլ, տեսնում եք հավանականություն, որ տապալվի այդ օրակարգը, պարոն Դարբինյան։ Այսինքն ձեր նկարագրած սցենարով գնան ու պարտվեն այս մարդիկ ընտրությունները։ Չէ, չեմ տեսնում, անկեղծ ասած, որովհետեւ այստեղ հետևյալն է, էլի, ասենք ընտրություններում կարող է վիճարկվել խաղաղության տարբեր ալտերնատիվներ կարող են վիճարկվել, բայց չի կարող վիճարկվել խաղաղություն թե պատերազմը, որովհետև պատերազմի կուսակցությունները, որոնք առաջ են քաշելու Հադրութը հետ բերելու ուրեմն ծրագիր, նրանք ակնհայտորեն պարտվելու են, այսօրվա մեր իրավիճակն այդպեսին։ Նորից վերադառնում եմ հոգեբանական այդ գործոնին, որ վախը կա անորոշության եւ ապագայի նկատմամբ, այնուամենայնիվ հանգիստ ապրելու ժամանակահատվածը մեզ պետք, արարելու ժամանակահատվածը պետք, դրանում կարծես թե կա հասարակական կոնսենսուս, եւ նաեւ դա է պատճառը, որ իշխանությունները եւ Փաշինյանը այսօր բավարար չափով հասարակական աջակցություն ունեն, հասկանում եք։ Իմ կարծիքով այսօր նրանք հաղթելու շատ մեծ շանսեր ունեն, իսկ եթե ձգեն մինչև 26 թվականը, վտանգները շատ ավելի մեծ են, այդ թվում վտանգները մեծ են, և պատերազմական, և այս անորոշությունը, որը կա հասարակության մեջ, և տարբեր այլ գործոններից ելնելով։ Ինչ վերաբերում է արագաչափերին, իհարկե ես դրան հումորով կվերաբերվեի, որովհետև արագաչափերը ոչ մի պետք է պահպանել,
պետք է դրանք ավելացնել, որովհետև օրինազանցության այն հասարակական մակարդակը, որը կա այսօր մեզանում, համեմատելի չէ որևէ ցիվիլ նորմալ քաղաքակիրթ երկրի հետ, հասկանում եք։ Մենք այդ օրինազանցությունը կարծես թե այսպես խիզախության չափանիշ էր սովետական միության ժամանակահատվածում, երբ օրինազանցները մի բան էլ գլուխ էին գովում, որ կարողացել են շրջանցել օրենքը այս կամ այն ձևով։ Ցավոք սրտի, այդ բարքերը տեղափոխվել են նաև մեր այսօրվա կյանքը։ Դեք շատ արագաչափերի մասին չի խոսքը, այսինքն ռեֆերենդումի նման գործիքը, այդ տենց պիտի շատ պարապ պետությունը լինես, էլի, պարոն Դարփինյան, այսինքն որ հասարակությանը հանես ռեֆերենդումի արագաչափերի գոյության կամ բացակայության համար, պիտի տենց ամեն ինչ շատ լավը լինի քո մոտ, էլի։ Նորից վերադառնամ Շվեցարիայի օրինակին, նրանք ամեն ինչի վերաբերյալ ամեն շաբաթ եւ ամեն բայց համայնքային համապետական չէ, համապետական էլ է լինում։ Հիմա օրինակ անցյալ շաբաթ Կիրակի համապետական մի քանի բան կար, այդ թվում օրինակ ասենք դե լավ կյանքի ու վատ կյանքի տարբերությունը դա է։ Հիմա իրանց թեման գիտեք որն է, ասենք նրանք հիմնականում մի 75%-ը նրանք այդ բաների, հա, stakeholder-ների, որոնք որ տնային տնտեսությունները, այսպես ասած, 75%-ը վարձավճարով են, նրանց սեփականություն չէ։ Հիմա թեման հետևյալն է, թե նրանք իրավունք պետք ունենան ենթավարձակալության տալու, թե ոչ։ Հիմա սա վերաբերալ համաժողովրդական մի հատ հսկայական մի դեպատներ էին, բաներ, այսինքն լավ կյանքի եւ վատ կյանքի տարբերությունը սա է, մենք պատերազմ, խաղաղություն, կյանք եւ մահ ենք խոսում, նրանք խոսում են ենթավարձակալության համար այդ տոկոսները կկարողանան ստանալ, թե ոչ, այլ, բայց եւ համաժողովրդական թեմա է։ Հիմա իհարկե մենք չենք հասունացել բարգավաճման այն մակարդակի, որ հիմա քննարկենք արագաչափ պետք է թե ոչ, իսկ օրինակ Շվեցարիայի պես երկրում դրան վերաբերել ընդհանրապես խոսակցություն չէր լինի, որտեղ ինչքան շատ այնքան լավ։ Եվ ասենք Ցյուրիխում երթևեկումս 40 կիլոմետր ժամում է նրան մաքսիմալ արագությունը, այսինքն սա հարգանք է մեկը մյուսի նկատմամբ եւ հարգանք է ուրեմն բնակիչների նկատմամբ։ Ավելի քիչ պիտի աղմուկ լինի, մարդիկ պիտի հանգիստ լինեն, անվտանգ ապրեն եւ հանգիստ մթնոլորտում։ Եվ իհարկե նաեւ արտանետումներն են քիչ, չէ՞, ինչքան դանդաղ ես քշում, այնքան արտանետումը քիչ է։ Ես նույնպես հիմա շատ է շահարկվում իհարկե դատական իշխանությունների այսպես անկախ եւ արդար լինելը, հա, չգիտես ինչու մենք անցյալ անգամ խոսեցինք դրա մասին, դատական համակարգը համարվում է մեր ամենա, ուրեմն, ցավալի ամենաթույլ կետերից մեկը, ես փորձեցի դա վիճարկել, ուրեմն ասել, որ աշխարհում ուրեմն եւ անկախության եւ արդարության վերաբերյալ բազմաթիվ եւ տարբեր կարծիքներ կան։ Այնպես չի, որ բոլորը ասենք եկել են մի մտքի, թե ինչպեսին պիտի լինի դատական համակարգ կամ ինչպես ապահովել դատական համակարգի անկախությունը։ Հիմա այս տարի սեպտեմբերին Մեքսիկայում հանրաքվեով ուրեմն որոշեցին, որ դատավորներին պիտի համաժողովրդական ընտրությունով, այսինքն ինչպես նախագահին են ընտրում այս երկրի, այնպես էլ դատավորներին, պերսոնալ, ասենք բոլոր դատավորներին։ Ինչ-որս Մեքսիկայից մի շատ լավ բան կա համանդության մեջ, որ մենք լավ կլիներ, որ մենք վերցնենք, ընդօրինակենք։ Մեքսիկայում նախագահական համակարգ է, այնտեղ նախագահը մեկ անգամ ընտրվելու իրավունք ունի, այն էլ 4 տարով։ Հիմա ես չեմ կարծում, որ 4 տարին բավարար է մերպես երկրի համար, բայց մեկ անգամը շատ կարևոր է։ 4-ը կարելի է դարձնել 6 եւ փակել թեման։ Այսինքն որ վստահ իմանաս, որ ինքը ամբիցիա չունի մեկ անգամ 6 տարի, դու պետք է կամ ռեզուլտատ, այսինքն արդյունք ցույց տաս կամ հաջողություն քեզ կամ վերջ, եւ չես կարողանա քո, այսպես ասած, մաֆիոս կառույցները ստեղծել 10 տարի հետո, եւս 10 տարի հետո, եւս 20 տարի եւ շատ կարևոր է, բայց անգամ այդ պարագայում Մեքսիկայում մեծ բանավեճեր եղան, թե արդյոք եթե դատավորներին համաժողովրդական քվեարկությամբ ենք ընդունում, չէ՞ որ այդ քվեարկությունը բոլորը մասնագիտակցած են, այսինքն քաղաքական կուսակցություններ, անպայման կուսակցական, այսպես ասած, կազմակերպություն փորձ ունի, այո, իրանք էլ կհաղթեն, այսինքն դա կլինի, դատավորները կլինեն, ասենք, կուսակցությունների կամ իշխող կուսակցության վերահսկողության ներքո, հիմա որն է լավը, կուսակցության վերահսկողության ներքո լինի, թե անձի նախագահի ընդհանրենք վերահսկողության, այսինքն այստեղ խնդիրը հետևյալն է, անկախ դատական համակարգի երաշխավորը
ուժեղ քաղաքացական հասարակությունն է, ոչ պրեզիդենտն է, ոչ վարչապետն է, ոչ կուսակցությունն է, ոչ իշխող ուժն է։ Եթե հասարակությունը ուժեղ է, նա կարողանում է վերահսկել յուրաքանչյուրին, այդ թվում նաև բարոյական դաշտում վերահսկել։ Եթե քաղաքացական հասարակությունը թույլ է, ուրեմն դու չես կարող երբևիցե աշխարհում նման դեպք չի եղել, որ երաշխավորը դատական համակարգի կամ առանձին դատավորի անկախությունը առանց ուժեղ հասարակական համակարգի, առանց կայացած դա միակ ձևն է, այսինքն եթե քանի դեռ դա մենք չունենք, հիմա իմ համար անկեղծ ասած որպես հասարակության ներկայացուցիչ բացարձակ միևնույն է, ում վերահսկողության տակ կլինի դատավորը, ով նշանակի նայել կվերահսկի, հասկանում եք, հիմա եթե քաղաքական կուսակցություններն են ներկայացում, ուրեմն կուսակցությունը նա ենթակա է լինելու, եւ եթե մենք տեսնում ենք հիմա մեր դատարաններում բավական շատացել են դատավորները, որոնք նախկինում կուսակցական աշխատանքով են զբաղված եղել, հա, այսինքն հիմնականում երկու կուսակցություն է, դե երկու, կարևոր չի ոչ, հասկանում եք, այսինքն բանը հենց խնդիրը կայանում է նրանում, որ անկախությունը հնարավոր չէ ապահովել թույլ հասարակության պարագայում։ Հիմա ինչ վերաբերում է արդարությանը, այստեղ եւս շատ տարբեր են մտքերը, այսինքն մոտեցումները, որն է արդարությունը, արդարությունը արդյոք դա հավասարությունն է, բոլորի հավասարությունը ամեն ինչում, ոչ միայն հնարավորությունների տեսանկյունից, բայց ամեն ինչում, այսինքն հնարավոր չի ունենալ, այսինքն սոցիալիստական մոտեցում, էլի աղքատը հարուստի հետ եւ այլն, հարուստից վերցնել, բաժանել բոլորի մեջ եւ այլն, բաժանել եւ այլն, արդյոք դա է ատաբրացի բաժինից, հա, իմ կարծիքով մենք պիտի ուշադրություն դարձնենք եւ ուշադիր լինենք այլ բանաձևի, որի ուջատագովն եմ ես եւ որը մշտապես առաջ եմ տարել, ասես մենք ոչ թե պիտի խոսենք հավասարության մասին եւ արդարությունը հավասարության տեսքով, մենք պետք է խոսենք արդարության մասին որպես անհավասարության արդարություն, այսինքն եթե մենք երկրում տեսնում ենք անհավասարություն, մենք պիտի հասարակության մեջ վստահություն ունենանք, որ այդ անհավասարությունը արդար է, այսինքն նա ով ավելի լավ կրթված է, ով ավելի շատ աշխատում է իր վրա, ով ավելի սոցիալական մեծ պատասխանատվություն ունի, ով ավելի բարոյական է, նա պիտի անհավասար լինի մեկ այլ, այսինքն մեծ հաշվով, պարոն Դարփինյան, հավասարությունը ստարտային հնարավորությունների մեջ, այ ստարտային հնարավորություն, որը մենք չենք կարողացել ապահովել, որովհետև այսօր ցանկացած գյուղական համայնքում ապրող հայը չունի նույն հնարավորությունները, որ ունի Երևանի հայը, անգամ յուրաքանչյուր մեկը, ով ապրում է մեր կենտրոնում եւ ծայրամասում քաղաքի, էլի չունեն, դա էլ չենք կարողացել ապահովել, բայց ուզում եմ ավարտել այսօրվա զրույցը մի քիչ ավելի հումորիստական, այսպես ասած, համեմատությամբ, ուրեմն մեզ ցավոք սրտի, դա ես դա նույնպես շատ եմ ասել, որ չի հաջողվել դեռևս դեմոկրատական, ուրեմն հստակ հիմքերով հասարակություն եւ պետություն ստեղծել, մասնավորապես մենք միշտ սկզբում 90-ականների սկզբում մենք անդրադառնում ենք Միացյալ Նահանգների դեմոկրատական, այսպես ասած, վիճակին եւ փորձում ենք ներմուծել դեմոկրատական ինստիտուտները Միացյալ Նահանգներից, բայց ես հիմա այս վերջերս տեսնում եմ, որ Միացյալ Նահանգները սկսել են ներմուծել մեր փորձը, մասնավորապես նախագահ Տրամփի, ուրեմն կադրային քաղաքականության մեջ, տեսեք Մայք Ռուբիոն կնշանակվի պետ դեպարտամենտի ղեկավար, բայց նա սենատոր էր Ֆլորիդայից, հիմա որպես սենատորի հաջորդ սենատոր, այսինքն նա պետք է փոխարինել, ում են առաջարկել, նախագահ Տրամփի հարսին, հասկանում ես, այսինքն ծանոթ խնամիներ առաջ են գնում, դա մեր փորձի լավ բավական հենց գեղեցիկ, այսպես ասած, ընդօրինակում է, որովհետև նախկինում ես նման բան չեմ նկատել, այսինքն առավելագույնը եղել է նախագահ Կլինտոնի եւ Հիլերի Կլինտոնի, այսպես ասած, քաղաքականության մեջ լինելը, բայց որևէ մեկը չի վիճարկել նրանց երկուսի էլ առանձին վերցված քաղաքական միավոր լինելը, որ մեծ հաշվով կարծես թե իրենք միաժամանակ չեն էլ եղել, պարոն Հիլերի Կլինտոնը միշտ էլ եղել է քաղաքական միավոր, անգամ ուրեմն նախագահ Կլինտոնի ուրեմն վերելքի ժամանակահատվածում, բայց նա եղել է քաղաքական միավոր, այսինքն դա երբեք Միացյալ Նահանգներում չի վիճարկվել, բայց որ արդեն դե Տրամփը առաջին նախագահության ժամանակահատվածում ուրեմն Կուշներին, Ջարեդ Կուշներին, որի պեսային արդեն իսկ դրեցել, ես հիմա էլ պեսան լինելու լուրջ դերակատարումներից մեկը, հիմա էլ հարսը դառնում է սենատոր, հա, այսինքն սա մեր օրինակը, վատ օրինակը Միացյալ Նահանգները վերցրել են, բայց նաև ևս մի օրինակ են վերցրել,
օլիգարխները մտնում են իշխանություն, Իլոն Մասկը մտնում է, մենք ուշադրություն դարձրել ենք դրա վրա, բայց կուզեի նաև ուշադրություն դարձնել այդ հաջորդ ևս մի օլիգարխ կա, Վիվեկ Ռամասվամի, ուրեմն հնդկական ցագում ունեցող, շատ ավելի խելոք և շատ ավելի քիչ, այսպես ասած, իմպուլսիվ դերակատարում ունեցող, շատ ավելի հավասարակշռված մարդ է, և ես մեր հատկապես այն բիզնեսմենների ուշադրությունը կուզեի հրավիրել Վիվեկի վրա, այն ոլորտներում, որոնք զբաղվում են կենսաբանությամբ, կենսաքիմիայով, դեղագործությամբ, որովհետև Վիվեկի հիմնական գործառույթը դա առաջնային փուլում գտնվող հետազոտությունները, բիոտեխնոլոգիական հետազոտությունները վերցնել, գնել և առաջ տանել, մինչև հասցնել դեղագործական ամենաբարձր մակարդակի, այսինքն սա է նրա բիզնեսի իմաստը։ Իսկ մենք բավական ակտիվ, ես գիտեմ, տեղյակ եմ, սատարել եմ մշտապես մեր կենսաքիմիկոսներին, բավական լուրջ հետազոտություններ ունենք և արդեն արդյունքներ ունենք այս ոլորտում, ես կարծում եմ, որ մենք այստեղ ինչ-որ մի շահագրգռվածություն պիտի կարողանանք ստեղծել, հասկանում եք, բիզնես շահագրգռվածություն այն շրջանակների հետ, որոնք արդեն դառնում են Միացյալ Նահանգներում որոշիչ դեր ունեցող և դերակատարում ստանձնող։ Շնորհակալություն։ Այսքանը, սիրելի ռադիոլսողներ, մենք ոնց որ տենց հայավարի Ամերիկայով ենք ավարտում, Տրամփի բարեկամները Տրամփի հետ միասին գալիս են իշխանության, նաև օլիգարխները, նաև օլիգարխները, այո, քրեա օլիգարխիկ ռեժիմը, ինչպես սիրում էին ասել հայազգային կոնգրեսի ներկայացուցիչները պարլամենտ։ Կհանդիպենք այսօր, այսքանը։